Գուրգեն Հարությունյանն եմ, 12 տարեկան, ապրում եմ Վարդենուտ գյուղում, ապրում եմ հայրիկիս, մայրիկիս, երկու կրոջս և եղբորս հետ։ Ես քույրիկներս, եղբայրս հաճախ հիվանդանում ենք, որտև մետունը խոնավ է և քանդած է, ցուրտ է գալիս դրա պատճառով։ Ես մտածում եմ, որ մեծանամ, մեր տունը նորոգեմ և նորմալ տուն սարքեմ, բաղնիկ սարքեմ, լոգանան սարքեմ, որ իմ երեխաները համաչեն, ես թե ինչ պայմաններում են ապրում։ Այնքան օրեր է եղել, որ մենք հացի փող չենք ունեցել և սոված ենք հնել, բայց մենք դրանից չենք ընկճվել և հույս ենք ունեցել, որ մի օր լավ կլինի։ Եղբայրներով այնպիսի պատմություններ ենք պատմել, որ մոռանանք սովածությունը և պարգել քնել ենք։ Երազիստենում եմ, որ սեղանակցած համով ուտելիքներ կան սեղանի վրա և մենք ուտում ենք, արթնանում եմ և տեսնում եմ, որ դա երազ է և տխրում եմ։ Մեկ-մեկ իմ երազները կատարվել են և հուսով եմ, որ այդ երազն է կկատարվի։ Այնքան երեխաներ կան, որ իրենց ծնողներից հեռու են և մանկատան են ապրում և ես ամենակը մտածում եմ, թե նրանց համար ինչ դժվար է։ Ոչ ինչ, որ մենք վատ ենք ապրում, բայց կարևորը ես իմ հայրիկում, մայրիկի հետ եմ և մենք համերաշխ ապրում ենք իրար հետ։ Դասերից, որ հաճախ ենք բացակայում, դասղեկին ասում ենք, որ հիվանդացել ենք և չենք կարողանում գայինք, բայց իրականում կոշիկ շորչ ունենալու պատճառով չենք գնում։ Ինչքան պիտի մամաս զանգի ասի, շորչունի, կոշիկչունի չի եկե, դրա համար էլ մամաս միշտ դասատուներին ասում էր, որ հիվանդ է։ Իմ մաման շատ է չարչարվում, առավոտ արթնանում է և գնում է աշխատանքի, կովերի թրիկնաթափում հոգնած բեզարաս տուն է գալիս։ �
իմ այրիկի մասին շատ եմ մտածում, նա ոչ շոր ունի նորմալ, ոչ ատամ ունի նորմալ, ոչ կարողանում է նորմալ տեղ գնա, դրա համար ես նրան շատ եմ խղճում։ Ոչ գազ ունենք, ոչ լվացքի մեքենա ունենք, ոչ տաք ջուր ունենք, համաս ձմեռվա ցրտին սառը ջրով է շորեր լվանում և սառում է։ Ես մեղքս գալիս է, ես ձմեռվա ցրտին սրսե տարով շորեն է լվանում, մենք են ենք ուզում բաղնիկ ձուքան ունենանք, տաք ջուր ունենանք, գազ ունենանք, ումից ենք պակաս։ Ես տելևիզորով էի տեսել, որ դուշի տակ լողանում էինք և մի օր գնացել էի հոգրից տուն, և մենք երեխաներով դուշի տակ լողացանք։ Ենքան կուզենայի, որ մենք էլ լավ պայմաններում ապրեինք և այդպիսի բաներ ունենայինք։Մայրիկի վիճակը տեսնելով ես մտածեցի աշխատել, գնացի մեր գյուղացու համար, աշխատեցի, փողով մալինա հավաքեցի և բերեցի քույրիկներից և եղբորս համար շորեր գնեցի դպրոցական։ Ես ինձ լավ էի զգում, որ ես ինչ-որ բան կարողացեմ ընտանիքի համար անել և ինձ տղամարդ զգացի։ Պապաս աշխատում է մեր կողքի արևանի կոմում, նա ուզեցել էր կովենին կերտար, դուկը քաշել էր և թեզը բնլել էր նրա վրա և ոտքը կոտրվել։ Ձմեռն եկավ և մեզ վառելիք էր պետք և մեր վիճակը շատ վատացավ, այդալավա մեր հարևանը տեսավ, որ մենք ոչ հնարավորություն ունենք, ոչ վառելամիջոց և մեզ օգնեց։ Ասեց, իմ ծառները կծել եմ, եկեք կեսը դուք տարեք վառեք, կեսն էլ ես։ Հորս ու աղբորս վեկալեցի և գնացի թախբել։ Այդ առումով հանգիստենք, այս տարվա ձմեռվա փետը ունենք։ Մեր երեխեքից մեկի ծնունդը, որ հելնում է, հազիվ կարողանում են տորթարնել և նշել։ Ես սիրում եմ, որ փչում են մոմերը, քույրիկներս էլ են սիրում, ու այդ պա ինձ շատ է դուր գալիս, ու ամեն փչելուց ես երազանք եմ պահում, որ կատարվի։ Պահում եմ, որ հայրիկս լավանա, էլ հենակներով չքայլի։ Պահում եմ, որ հնարավորություն ունենանք, էլ մայրիկս ուրիշի գոմերում չաշխատի։ Ես երազանք եմ պահում, որ քույրերս և եղբայրս լավ ապրեն։ Նոր ամենավերջում իմ մասին եմ մտածում և իմ համար եմ երազանք պահում, որ այն մնացած երազանքները լինի, իմն էլ կլինի։ Կարևորը իմ ընտանիքը միշտ իմ հետ լինի։
եթե ուզում ենք գնանք կարուսել, մենք գնում ենք այս մեր դպրոցի կողքի հարապարակև խաղում ենք, մենք բավարար չենք գնացել թատրոն, սրճարան, որովհետև իմ հայրիկը հնարավորություն չունի որտեղից տանի։ Տելևիզորով շատ գեղեցիկ վայրեր են ցույց տալիս եւ ես երազում եմ այդպիսի տեղեր գնալ, խաղամ կարուսելներում եւ սիրուն կարուսելներին նստեմ։ Հենց մտքերով եմ ընկնում, գնում եմ մեր գյուղի մատուռը։ Նենց եմ հանգստանում այնտեղ։ Ինձ թվում ա, որ Աստված ինձ ձենը լսում ա։ Մի քիչ Աստծոյի ծրուցում եմ, իմ երազանքների մասին եմ մտածում ու տուն եմ գալիս։ Այս օրերը կանցնի, մենք էլ լավ կապրենք, լավ շորեր կհագնենք, ուրիշների նման լավ տեղեր կգնանք։ Երեխեքով ավակվում ենք եւ ամեն շաբաթ նայում ենք երեսկամ հաղորդումը։ Հաղորդման մեջ դուր է գալիս, որ երեխաները երջանիկ են լինում, հանդիպում են իրենց սիրած աստղին եւ լավ օր են ունենում։ Ես էլ եմ ուզում մասնակցեմ, ես էլ եմ ուզում լավ օր ունենամ, ես էլ եմ ուզում երջանիկ լինեմ եւ ուրախ-ուրախ գնամ տուն։ Ես կամին նամակ գրեցինք, պապայիս հետ նամակը բերեցինք, հանձնեցինք կենտրոն հեռուստաընկերություն։ Մի անգամ ես կամի զանգեցին, ասացին, որ մեքենա մոտենում է եւ գնանք դիմավորենք։ Դուս եկանք, տեսանք ինչ, լիքը լիքը տոպրակներ, համով ուտելիքներ։ Ես կամ հաղորդումը մեր տան համար էր ուղարկել, շատ ուրախացանք։ Ես շնորհակալ եմ Ռոզա Ծառուկյանին, որ այսքան նվերներ ուղարկե, մենք էս ավրանքի կարիք ունեինք։ Այ գալի Նենց էի ուզում գնայի մեր գյուղի մատուռը ու շնորհակալություն հայտնեի Աստծուն։ Բարձրացած սուրբ է ու սկսեցի աղոթել։ Գիտեք, իմ աղոթներում իմ սիրած երկիշին է լիշեցի։ Ամեն Դավթյանը մեր կողքի գեղից է եղել, հետո մասնակցել է ժողովրդական երգիչ նախագծին, մասնակցելա ու հաջողություններ ունեցել։
Ես միշտ մտածել եմ, որ ամեն Դավթյանը մեր կողքի գեղից այդ կարողացել է այդպիսի հաջողությունների հասնել։ Ուրեմն մի օր էլ ես հաջողություններ կունենամ։ Ու մեծ երազանք ունեմ, որ հանդիպեմ նրան, ծանոթանամ իր հետ ու ընկերանամ։ Միշտ երազում էի, իրոք կարելի ասել երազում է և սպասում էի այդ օրվան, որ կգա մի գեղեցիկ օր էլ, որ մի երեխա էլ ինձ համար նամակ գրի, ինձ կցանկանա տեսնել, շատ հուզված եմ, տպավորված։ Ապարանի ամբողջ շրջանը հիանում է նրանով, ու ես այնքան հպարտ կլինե, որ ամբողջ գեղի իմանա, որ ես հանդիպել եմ Արմեն Դավթյանի հետ։ Ես հավատում եմ, որ այդ օրը գալու է։ Ես այս ճանապարհը, որ գնում եմ, համարը շաբաթական 2 կամ 3 անգամ գնում եմ, որտեղ որ հիմա գնում ենք, Կողքի գյուղը իմ ծննդավայրն է, իմ գյուղն է, իմ պապական տունն է, իմ օջախն է։ Այս անգամ մի ուրիշ ճանապարհ է այս ճանապարհը ինձ համար։ Ես աչքերս փակ կարող եմ ամեն օր գնալ գալ։ Բայց այս անգամ հուզմունք հենց հիմա հուզվածությունից ոնց որ առաջ անգամ բեմ դուրս գամ։ Տեսնեմ ինձ սիրած երգիչին, այդ ժամանակը հավատամ, որ երազանքները կատարվում են։ Իմացել եմ, որ Գուրգենը շուտ-շուտ հաճախում է մատուր եկեղեցի աղոթելու ու վառելու, և այսօր էլ նման ձև ենք մտածել, պետք է ես առանց իր իմացության գնամ մատուր, որտեղ որ ինքը մոմավառության կգնա և ենտեղ կկայանա մեր հանդիպումը։ Հաչ ճանաչեց իրինց։ Հա ուր էի գնում։ Դու մեր գնում արդեն։ Բա ես կոկով կովանց հաչ ճանաչեց ինձ։ Չէ, ոնց ես։ Լավ եմ բատուկ։ Լավ, լավ աղբեր ես, լավ եմ։ Շատ լավ եմ։ Դուք ոնց իմացաք, որ ես եկել եմ ձեր համար մոգ վառեմ, որ ես ձեզ տեսնեմ։ Ես գիտեի արդեն։ Մենք նախապես գիտենք արդեն, որ հանդիպելու ենք։ Ես գեղեցիկ հանդիպումը մտածել ենք, որ ավելի գեղեցկանը քո լավ օրը, քո սպասված օրը։ Գիտես, ու անակնկալները դեր առջևում են։ Համաչում ես, խես կարստանված։ Ես շոկի մեջ եմ, ես չգիտեի, որ դու կգաք, սա ոնց որ երազ լինի, և կատարվեց երազանքը, որ ես երազում էի ձեզ տեսնել։ Հա, Գուրգեն ջան, դա Աստված քո կյանքի բոլոր երազանքներն ու նպատակները, այսինքն ակնթարթի նման բարի մարդի քո կողքին լինեն ու կատարվի քո բոլոր երազանքները։ Իմ համար այս հանդիպումը շատ կարևոր էր, ես շատ էի սիրում ձեզ, ես լսել եմ ձեր երգերը և ուզում եմ ձեր նման մեծ երբարավոր երգիչ դառնալ։ Վայ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ դու ինձ այդպիսի կոչում ես տալիս, դու կդառնաս անպայման, եղավ։ Ես էլ եմ շատ ուրախ մեր հանդիպման համար, Գուրգեն ջան, գնանք միասին մոնվառենք մեր ծանոթության համար, աղոթենք մեկս մյուսիս համար, հա՞, քայլենք դեպի մատուր։
քայլենք մարտուր։ Ես այստեղով շատ եմ անցել։ Դե ես ձեր կողքի գյուղից եմ, դու էդ գիտես։ Բայց երբևիցե չէի բարձրացել։ Միշտ ուզել եմ բարձրանամ այստեղ մոն վառեմ։ Ու այսօր իշնորիվ քեզ այդ մամավարությունը այս գեղեցիկ մատուռում տեղի ունենալու։ Չէ՞, Գուրգեն ջան։ Եվ հիշելու ենք մենք այս գեղեցիկ օրը։ Ես էլ քեզ տեսնեմ, եթե ցանկություն ունես հետագայում երկիր դառնալու, հարասարակ ինչ որ կուզենաս։ Ես էլ քո նպատակներին հասնելիս տեսնեմ քեզ։ Սուրբ մատուր, ոտքդ եկա ես նորից, ինձ ազատիր չարից մեղքից փորձանքից, մի թող հանկարծ, որ հավատս երելա, իմ սուրբ ընկեր, եղիր դու ինձ կարեկից, մի թող հանկարծ, որ հավատս երելա, իմ սուրբ ընկեր, եղիր դու ինձ կարեկից։ Այսօրվանից սկսվեց մեր նոր ընկերությունը, նոր ծանոթությունը, չէ՞։ Իմ համար մեծ ճպարտություն է, որ ես հանդիպեցի ձեզ և ուզում եմ ձեր նման դառնալ։ Դա Աստված քո նպատակներին հասցնես, Գուրգեն ջան։ Արմենապես, ես շատ ուրախ եմ, որ հանդիպեցի քեզ, ես որ գնամ գյուղ, գլուխ եմ գովալու, որ հանդիպել եմ Արմեն Դավթյանի հետ։ Գուրգեն ջան, գիտես չէ, ես էլ եմ գլուխ գովալու, որ այսօրվանից ճանաչել եմ իմ համագյուղացի, կարող եմ ասել, որովհետև մենք ծնվել ենք մի տարածաշրջանում, իրար կողք կողքի գյուղերում, և ես էլ կարամ գլուխ գովեմ, որ ունեմ լավ ընկեր, տարիքով երիտասար, 12 տարեկան լավ ընկեր ունեմ, շատ խելացրի, շատ հասուն մարդու նման մտածող մի ընկեր եմ ձեռք բերել այսօր, ես էլ եմ դրա համար շատ ուրախ։ Ես Իրիկոն աղոթեցի, գնեցի, երազ տեսա, որ մենք հանդիպել ենք, բայց փաստորեն այդ երազը իրական էր, մենք հանդիպեցինք։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ դուք ձեր գործերը թողել եք և եկել եք իմ հետ հանդիպման։ Պետք է հավատալ Աստծուն, պետք է միշտ բարի լինել, լավ բաներ, նպատակներ պահել, լավ երազանքներ պահել և կիրականան անպայման։ Քո ընտանիքում էլ ամեն ինչ լավ լինելու։ Քո պապան առողջանալու է, բոլորը լավ է լինելու։ Մայրիկդ հպարտանալու է քեզանով, քուրիկներով, ապերիկով հպարտանալու է, որ ունեցել է և դաստիարակել է ձեր նման խելացի բալիկներ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ես այսօր հիշելով կիմանա, որ սաղվատ օր էր, կաստիկ կգնա և մենք երջանիկ կլինենք։ Եղել ես Երևանում։ Ես մենակ գնացել եմ Երևան, որ հոգրենց տուն և ընդեից ոչմի տեղ չեմ գնացել։ Հիմա գնում ենք Երևան, մի գեղեցիկ տեղ, ժամանցային կենտրոն, Play Space-ում, քանի որ տնօրինությունը և աշխատակազմը իմացել էր մեր հանդիպման մասին, հրավիրել են մեզ այնտեղ միասին գեղեցիկ ժամանակ անցկացնելու համար։ Տիկին Ծառուկյանը մտածել է այդ մասին, որ դու այսօր գեղեցիկ տեսք ունենաս, նոր գեղեցիկ հագուստներ կրես և քեզ փոխանցել է այդ գեղեցիկ նվերները, որը հիմա կփոխանցեմ քեզ, գիտես։
Շնորհակալ եմ Ռոզա տատիկին, որ նա մտածել է իմ մասին, մեզ օգնում էր մեր հարևանները, տալիս էին իրենց երեխաների փոքրաթշորերը, մենք հագնում էինք։ Ուր ես ուրախ եմ, որ նոր շորեր ունեմ և կարող եմ հագնել գնալ դպրոց։ Այսուհետ դու միշտ նոր թազա շորերով գնաս հաճախ ես դպրոց, լավ սովորես, թող դա առիթ չհանդիսանա, որ դու հանկարծ ընկճվես կամ քեզ վատ զգաս քո ընկերներից շփվելուց կամ դպրոց գնալուց։ Գրակի ուժը, եկա, բերեց ես ինչ եկա, գրակի, սրանց գրակի։ Այս սրանց պետք է Ապնումոտը պրծրայի նանց վրա։ Հրա։ Ոպ, ոպ, ունձանը գրավ ես կշում։ Ես ինձ սիրուն հյուրասիրություն եմ պատրաստել մեր համար, չէ։ Շատ համեր ես միշտ երազել եմ պիցա ուտել։ Սրանից հետո շուտ-շուտ ես ուտելու հաստատ։ Ու միասին են գնալու, որ քեզ հրավիրեմ հետս գաս Երևան, չէ։ Միասին գնանք պիցա ուտելու, չէ։ Դեկեր, դեկեր Անուշարը պիցան, քանի չի ծառել։ Ձերքով վերցրուք էր։ Հեսա ես եմ ձերքով։ Okay, that's okay. Now, I think it's best to know, so we'll be next to you. Շատ համոզան։ Արմեն, քեզ ով է դարձել երգիր, դու քան տարեկանում ես սկսել երգել։ Շատ փոքր ժամանակվանից զգացել եմ, որ ես կարող եմ երգել։ Հետո մեծացել եմ, դպրոց եմ հաճախել, դպրոցից հետո գնացել եմ Ջիվանու անվան աշխատանքն դպրոց, այնտեղ եմ երգել, սովորել եմ, հետո գնացել եմ բանակ, եմ ծառայել հայոց բանակ, բանակից հետո ընդունվել եմ կոնսերվատորիա և այդպես շարունակ։ Կոնսերվատորիա եմ ավարտել, որը որ քո կյանքում էլ պետք է լինի, այդ հերթական փուլերով գեղեցիկ կյանք կունենաս դու։ Դես ցանկանում եմ այդ ամենը քեզ։ Շնորհակալ։ Դու ունես մեկ եղբայր և երկու քույր, չէ՞։ Այո։ Դուք ծանոթացնես, չէ՞, ինձ հետ։ Ապայն ես հիմա պատկերացնում եմ, թե իմ հայրիկն ու հայրիկը, քույրիկները, եղբայրս ոնց են ուրախանալու, որ ես հանդիպել եմ ձեզ։ Արմեն, կարան ես ձեր հեռախոսով զանգեմ իմ հայրիկին ու մայրիկին և ասեմ, որ ես ձեզ հետ եմ հանդիպել։ Իհարկե կարաս, բայց քո հեռախոսով ի՞նչ ես զանգում։ Ես հեռախոս չունեմ։ Չունես։
Ոչ։ Ո՞նց ճունես երախոս։ Երախոսում ես։ Ես ինչ անում եմ մտնել։ Քո երախոսով զանգի, ու ասա որ մենք հանդիպել ենք։ Սայն երախոս։ Այո։ Ուրախ ես։ Շնորհավոր։ Ես շատ ուրախ եմ։ Շնորհավոր ախպերս։ Շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ նույն տվեցիք երախոս։ Ես շատ եմ երազել երախոս ունենալին, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ ախպերս, շնորհավոր, լավ զանգեր ստանաս, ավելի լավ երախոսներ ունենաս, կարողանաս աշխատես, գումար վաստակես, դու ինքդ քեզ առնես։ Այդքան լավ բաներ եմ ես քեզ ասում։ Շնորհակալ եմ։ Բայց ես ուզում բացանք երախոսը տեսնենք։ Ուզում։ Հələ քեզ կհավանես քո երախոսը։ Բացի քեզ կհավանես։ Ինչի հատ շնորհակալ եմ։ Շնորհավոր։ Բայց այնտեղ էլի բան կար, հիմա դա ի՞նչ, էլի բան կար ինչ-որ։ Էլի ինչ-որ հերախոս կա։ Այդտեղ մի հատ էլ հերախոս կա։ Ինչը։ Սա մամա։ Ես մի բացի, ես կտանես, կտաս դուել անակնկալ կանես ապերին կամ քուիկներից մեկին։ Հա։ Նվիրես դուել, կնվիրես իրանց։ Էդ էլ կասես, որ դու ես առել իրանց, հա։ Իրանք շատ կուրախանա։ Շնորհավոր, ախպերս։ Էդի կասես, որ դու ես առել։ Խնդրեմ, ախպերս, խնդրեմ։ Լավ զանգեր ստանաս։ Ալո։ Ո՞նց ես։ Բա գիտես ես ում հետ եմ հանդիպել։ Ո՞վ ավի։ Արմեն Դավթյանի։ Լավ ձեզ։ Ինչպե՞ս եք։ Ո՞նց շատ լավ։ Ես Արմենն եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, որ դուք ունեք նման լավ երեխա, լավ տղա, դաստիարակված։ Շատ լավ բալիկա, շատ լավ երեխա է։ Դե երեկոյան կգամ տուն։ Ախպերս։ Քեզ լավ կսե որա։ Շնորհակալություն հայտնենք PlaySpace-ին, գեղեցիկ հյուրասիրության, գեղեցիկ անակնկալների համար, համեղ ուտեստների համար։ Իսկ հիմա գիտես ուր են գնալու։ Չէ։ Գնալու ենք մի տեղ, որտեղ որ կկատարվի քո հաջորդ երազանքներից մեկը, իմ ընկերների մոտ, նվագախմբի մոտ, որտեղ միասին կկատարենք դուետ։ Կերկես, չէ՞, հետս։ Կփորձես երկել, չէ՞։ Լավներ, խաղերը դուրս եկավ։ Հա։ Գլուխը չէր պատտվում այդ ավտոից։ Լավներ։ Դու կարողանում ես ավտո քշել։ Նայ, եկանք ստեղ։ Ուրախ ենք ձեզ հյուրընկալել PlaySpace-ի մեր մանկական սրճարանում եւ ունենք պատրաստած նվերներ Գուրգենի համար։ Գուրգեն ջան, մենք քեզ սիրով ուզում ենք նվիրել PlaySpace-ի կողմից նախատեսված ամենամեծ պիցան եւ մենք միշտ իմացել ենք, որ դու շատ ես սիրել պիցա եւ քո քույրիկներն ու եղբայրը նույնպես եւ մենք որոշեցինք քեզ ընձեռնել այդ հնարավորությունը։ Շատ շնորհակալություն, Աստված ձեր պահապան։ Շնորհակալություն հայտնենք, չէ՞, PlaySpace-ին, գեղեցիկ անակնկալի, գեղեցիկ հյուրասիրության, ինչու նաեւ չէ, գեղեցիկ նվերի համար, այս ամենամեծ պիցայի համար, որը որ նվիրում ենք քեզ, գեղեցիկ նվերների համար, շատ շնորհակալություն։ Եվս մեկ անգամ, չէ՞։ Ապրես։ Մերսի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չէ՞։
Հարուստ իր սնը ընկացար, պարոնը իր ծառադարձար, վանգիտ իր, բայց մոռացար, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, հեյ վախշերան փարսում գտնվում ենք Նարեկացին։ Նարեկացին ավագախմբի հյուրն եք։ Եկել ենք, որ փորձանենք դու էլի մեդ երգես, եթե իմանաս բառերը, քո սիրած երգն ենք։ Իրա սիրած երգերից մեկն է հիմա, որ պետք է երգենք այս երգը։ Հարուստ էր սնը ընկացար, փորձենք միասին։ Հարուստ իր սնը ընկացար, պարոնը իր ծառադարձար, վանգիտ իր, բայց մոռացար, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես. Վերջը եկավ մտավարակ, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես. Սավուր քուրքը վեր է տարած, թանկ սիգարը բենի դրած, այդ ամեն էլ տորավ գնաց, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքդ չալես, ինքդ պարես. Երկեսին միր սեր ու բարի, հեվ աղշերամ կարսուն տարի, երկեսին միր սեր ու բարի, ծորեն է իր դարսար գարի, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքը չալես, ինքը պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքը չալես, ինքը պարես, էլի դու պիտի համբերես, էլի դու պիտի համբերես, ինքը չալես, ինքը պարես, ինքը չալես, ինքը պարես, հեյ ապրես Իսկ ուղի մետ հնչիմ գիդի ճավահիր կարի նմանից։ Իսկ ուղի մետ հնչիմ գիդի
Snorin mes lung kushinis leilu didarin manis Snorin mes lung kushinis leilu didarin manis Ashkaru Աշխարում ես իմ ընդունիս, բեմուրվատիս մուրվացունից։ Պրոշնիր ուտ նաբատունիս, լանդուշակարի նմանից։ Պրոշնիր ուտ Şakani nemani Vunz dimanam eşatçanin Haçkemes katume arin Vunz dimanam eşatçanin Sayat nova nazlu yarin, gelas no karin manis. Sayat nova nazlu yarin, gelas no karin Ոնց անցավ։ Շատ լավ։ Հետաքրքիր չէ՞ առաջին անգամ նման նվագախմբի հետ երգել, չէ՞։ Հա։ Լավ զգացի՞ր քեզ։ Ոնց է կազմակերպված կոնֆերանսը։ Շատ լավ անցավ։ Հիմա մեր գեղեցիկ օրը ավարտվեց, մենք այսօր պետք է բաժանվենք հիմա իրարից, բայց հետո հանդիպելու ակնկալիքով, չէ՞։ Չէ՞։ Ինձ կցանոթացնես քո քուրիկների քո ապերիկի ծնողների հետ, չէ՞, ես որ գամ գյուղ, գամ ձեր տուն ծանոթանամ իրանց հետ։ Հա։ Ես այս գիշեր ուրախությունից չեմ քնի, եւ կգնամ մեր գյուղ, գլուխ կգովամ, որ հանդիպել եմ Արմեն Դավթյանի հետ, իմ հայրիկին, մայրիկին պատմեմ, թե մենք ինչ ժամանակ ենք անցկացել իրար հետ, նրանք էլ ուրախ կլինեն։ Ապրես դու, ես էլ կուզենամ քեզ տեսնեմ հաջողակ, կուզենամ որ դու որ խոսենք միասին, ասես որ դու լավ ես սովորում, որ մեծանաս լավ մարդ դառնաս, ես կասկածել չունեմ, որ գա օրերից մի օր էլ տարիներ հետո մեկ ուրիշ երեխա էլ ուզենա քեզ տեսնել։ Ես շատ կուզենամ այդ օրը տեսնեմ, հպարտանամ երջանկանամ քեզանով, որ ես ասեմ Գուրգենը ինձ նամակ էր գրել փոքր ժամանակ, երազել էր ինձ տեսնել, ես էլ ինչ որ չափով իր երազանքները կատարել եմ։ Շնորհակալ եմ այսօրվա համար եւ ես չեմ մոռացել ապերին, քուրիկներին, մի փոքրիկ էլի նվեր համ քեզ, համ քո ապերին, քուրիկներին իմ կողմից։ Այս պահին էլ մեր բաժանումից հետո ես կամի մեքենան քեզ կտանի տուն, քանի որ արդեն ունենք հեռախոս, կշոփվենք միասին, ընկերություն կանենք, չէ՞։ Հիմա քրեմ ցավը տանեմ։ Ահա։ Ապրես դու։ Դուք էլ ապրեք, որ մենակ ինձ նվերներ չբերեցիք, այլ իմ քուրիկների եղբոր համար նվեր բերեցիք։ Ես շատ երջանիկ եմ եւ այս օրը երբեք չեմ մոռանա։ Հաճախ տանեմ, ես էլ չեմ մոռանա։ Հաջողություն, ուրախ եմ ես էլ ծանոթության համար։ Լավ մնաս, լավ սովորես, միշտ կհանդիպենք մենք, եղավ։ Շատ լավ։ Դե գնանք։
բարեհոգություն, լավ բարեկամ։ Ողջույն։ Այ ինչպեսին էր օրը, ինչ տպավորություններ ունես այն օրվանից, որ հանդիպեցիր երեխայի հետ։ Ողջույն Տեշահե, նախ ասեմ, որ տպավորություններս անբացատրելի են, շատ հուզված գեղեցիկ օր անցավ իմ համար։ Այ ինչպեսի տղա էր Գուրգենը, մի քիչ խոսիր այդ մասին։ Գուրգենը շատ բարի, նպատակասլաց, խելացի եւ ինչքանով որ փորձեցի ճանաչեմ, հա, այս մեկ օրվա ընթացքում նաեւ շատ ամաչկոտ էր։ Գիտեմ, որ շարունակ հետևում ես ես կամ նախագծին եւ այ ինչ զգացիք այն պահին, երբ առաջարկություն եղավ, որ պիտի մասնակցեք այս հաղորդաշարին։ Հետևում եմ ես կամ նախագծին, հաճախակի եմ հետևում եւ միշտ մտածում եի, որ կգա արդյոք մի օր, որ մի փոքրիկ էլ ինձ կցանկանա տեսնել եւ առաջարկը ստանալուն պես ես անկեղծ հուզվեցի եւ մինչ այս պա չեմ հասկանում ինչ է ինձ հետ կատարվում, հուզված եմ։ Եղավ մի երեխա, ինձ ցանկություն հայտնեց ինձ հետ հանդիպել։ Իր նամակում հետեւյալ միտքն է արտահայտել, որ եւ իրենց գյուղը եւ ողջ մարզը հպարտանում է Արմենով եւ որ ինքը շատ երջանիկ կներ, որ հանդիպեր ձեր հետ։ Ես Տեշայի ասեմ, որ ես նույնպես հպարտ եմ, ուրախ եմ։ Առաջին հերթին, որ Գուրգենը հենց ինձ էր ուղել իր նամակը, շնորհակալ եմ այդ գեղեցիկ ինձ համար անակնկալ ասեմ, սպասված օր ասեմ, դրա համար եմ շնորհակալ եւ նաեւ ուրախ եմ, որ Գուրգենը իմ մարզից էր, որ գյուղում, որ ես ծնվել մեծացել եմ, իմ հարևան գյուղից է ինքը, եւ որ կարողացա մի փոքրիկ երազանք Գուրգենի երազանքներից մի փոքրիկը իրականացնել։ Այդ գիտակցականի մասին մի քիչ մտածենք, հա, այսինքն դուք որպես հայր, որպես հանրային դեմք, այ ինչ է գիտակցականը ձեզ համար, որ մի երեխա հարևան Վարդենուտ գյուղում անծանոթ երեխա ուզում է, երազում է հանդիպել ձեզ։ Նախ ասեմ Տեշայի, որ շատ պատասխանատվություն զգաց ես ինձ վրա, որ աշխատեմ այնպեսին անեմ, որ Գուրգենի այդ փոքրիկ երազանքը իրականություն դարձնեմ եւ կարծես թե ստացվեց դա, եւ որպես հայր, որպես այդ երկրացի, որտեղ որ Գուրգենը մեծացել, ելի եմ ասում, որ պատասխանատվությունը էլ ավելի է մեծանում, եւ չգիտեմ, ուղղակի շնորհակալ եմ, շատ հուզված եմ հպարտված եմ այդ օրվանից։ Այ հապես, ես ուզում եի ասել, այ օրվա մեջ հատկապես որ հատվածներ, որ ավելի հուզիչ ու հիշարժան եղավ ձեզ համար։ Օրվա բոլոր րոպեները, վայրկյանները ինձ համար տպավորիչ եւ հուզիչ էր, բայց ամենահուզիչ եւ հիշարժան ինձ համար պահերից մեկը, երբ որ առաջին անգամ հանդիպեցի Գուրգեն եւ գրկեցի այդ պահին, անբացատրելի զգացողություն էր ինձ համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, իմ եղբայր, որ կանգնեցիր մեր ընդհանուր նպատակի կողքին։ Ես ուղղակի շնորհակալ եմ, որ դու հույս ու հավատ նաև ներշնչեցիր մեր Գուրգենին։ Ուղղակի առաջարկում եմ միասին մտնենք տաճար, աղոթենք մեր հոգու, մեծ սիրով լույսերը վառենք մոմերի հետ միասին։ Դե գնանք, գնանք, գնանք Տեշայի։ Դուրն ես խաղացյուն քո զորշնորհեցեր սրբոցկոց առակելոցն, պշմամ քո ինուսած կենդանացուցիչ և զամենազոր հոգիդ քո սուրբ, որպեսի է մեկ խաղացյալ կամնեին աշխական սայցմանց լիցուպ տաճար և բնականն աստվածային շնորհացդ, և գոհանալով փառավոր ես սուկ, ասքեզ ընդհոր և սուրբ հոգույդ Քրիստոս աստված մեր, այժմ և միշտ և հավիտյանս ավելի մեծ, ամեն։